240 կիլոգրամ, ինչպես եւ պոկում վարժությունում մեկ մոտեցումը կարող է բավական լինել հաղթանակն ապահովելու համար, բայց սա արդեն կլինի ոչ Ու միայն Եվրոպայի փոքր մեդալ, չեմպիոն հռչակվել, Եվրոպայի այո։ չեմպիոն կհռչակվի Վարազդատ Երկրորդ Լալայան։ անգամ անընդմեջ։ Եւ արդեն ամբողջական հավաքածու ունի Եվրոպայի առաջության մեդալների։ Լալայանը բրոնզ, արծաթ, երկու արծաթ նույնիսկ։ Եւ հիմա երկրորդ ոսկու հետևից։ Շատ հանգիստ ապրես վերևում ու պահել, Ավելի ու քան պահել, բրավո։ Եվրոպայի չեմպիոն Վարազդատ Լալայանն է ձեր էկրաններին, թեև այնքան անվիճելի էր նրա առավելությունը, որ կասկածներ ի սկզբանե չկային, բայց մեկ միևնույնն է, հաճելի է։ Վարազդատ Լալայանը Եվրոպայի կրկնակի չեմպիոն է։